Անհայտ անձինք այսօր խուզարկություն են իրականացրել Քաղշին կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանի աշխատասենյակում, իրենց հետ տարել են Վերմիշյանին և նրա համակարգիչները։ Հրապարակի լրագրողը ականատես է եղել այն պահին, երբ Վերմիշյանին ուղեկցում էին դեպի Վերելակ։ Պարոն Վերմիշյան, բարև ձեզ, ես հրապարակ ուրախացած եմ։ Տեղեկություններ կան, որ ձեր իրոպե։ Ձեր աշխատասենյակը խուզարկում է։ Հրապարակը գրել էր, որ Վերմիշյանի դեմ կահարուցված քրեական գործ կոռուպցիոն չարաշահումների և հովանավորչության հանցակազմով Վերմիշյանը մեզ հետ զրույցում հերքել էր իր առնչությունը այդ քրեական գործին։ Պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր որդու Նարեկ Սարգսյանի պաշտպանի բողոքը վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Արմեն Բեկթաշյանի նախագահությամբ մերժվել է։ Այս մասին հրապարակեց զրույցում ասել է Սարգսյանի պաշտպան Արթուր Պիվազյանը։ Հարցին, թե առողջական խնդիրներ ունի, վերջինս նշել է. «Որոշակի առողջական խնդիրներ, այո, ունի», ներկայացրել են դատարանին։ Դրա հետ կապված չեմ կարող պարզաբանումներ տալ, քանի որ Նարեկ Սարգսյանը չի կողմնորոշվել։ Արդյոք հարկ կա հիվանդությունների հետ կապված հարց բարձրացնել։ Պաշտպանը նաև չի պատասխանել հարցին, թե արդյոք իր պաշտպանյալը ստացիոնար բուժման կարիք ունի, թե ոչ։ Հիշեցնենք, 2018 թվականի հունվարի 26-ին Սարգսյանի նկատմամբ փարոցվել էր քրեական գործ, ապօրինի զենք, զինամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու և թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուսորների ապօրինի շրջանառությունն իրականացնելու կամ պատրաստելու նպատակով կամ դրանց ապօրինի իրականացնելու հատկանիշներով։ TV99-ը երթուղայինի վարորդը, որն այսօր հարբած վիճակում վթարի է ենթարկվել Իսակովի պողոտայում, առավոտյան դիսպեչերական կետում պարտադիր գրանցում չի անցել։ Վթարի զտուժածներից 3-ը տեղափոխվել են Աստղիկ բժշկական կենտրոն, նախնական տեղեկություններով ունեն միջին ծանրության կոտրվածքներ, կյանքին սպառնացող վտանգ չկա։ Բացի այդ, 3 զտուժած էլ տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն կրկին միջին ծանրության կոտրվածքներով։ Եթե ճանապարհատրանսպորտային պատահարից զտուժած անձանցից որևէ մեկը բողոք ներկայացնի, հնարավոր է նաև քրեական հետապնդում իրականացվի։ Լրագրողների հետ այսօրվա զրույցում փող ոստիկանապետ Վարդան Մովսիսյանը չի ցանկացել արձագանքել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հարապետյանի ոտքերը իրավապահների վրա սրբելու մասին հայտարարությանը։ Անդառնալով ընդդիմադիրներին ասֆալտին պարկեսնելով բերման ենթարկելուն, փող ոստիկանապետն ասել է, որ եթե չեն դիմադրում, ասֆալտին չեն պարկեցնում։ Ես նման արտահայտություններին իհարկե արձագանքը այսպես կհնչեցնեմ։ Յուրաքանչյուր անօրինական գործողություն պետք է ստանա իր գնահատականը և տրամաբանական լուծումը։ Դե գիտեք, հնչեցումը մի խնդիր է։ Դե ես չեմ կարող դա հիմա գնահատական տալ, սպառնալիք էր, թե սպառնալիք չէր, կարող է դա լինի զուտ էմոցիոնալ արտահայտում կամ չեմ իմանում, բայց նման արտահայտությունը իհարկե ողջունելի չի ոչ մի անձի կողմից։ Կա կոնկրետ, թե որ դեպքերում են, երբ որ բերման են ենթարկում, պարկեցնում գետնին կամ ասֆալտին, ինչպես ասվում է, թե ցանկացած մարդու, եթե բերման են ենթարկում, ոստիկանությունը ազատ է նման գործողությունները իրականացնել։ Օրենքի սահմաններում է գործում, ունի չափորոշիչներ օրենքի սահմաններում, ինչ գործողությունների իրավաչափություն, ինչ չափով և անում է ամեն ինչ, ինչ որ սահմանված է ելեն կրկնում օրենքով։ Այո, գոյություն ունի և ուժի կիրառման, տրամաբանական և դրա չափը և ձևը և հրազեն օգտագործելու և այդ ամեն ինչ ամրագրված է ոստիկանությունում օրենքով։ Տրամաբանությունը ինչպեսին, եթե չեն դիմադրում, մենք չենք պարկեսնում ասֆալտին, եթե չեն դիմադրում։
Ռուբեն Հայրապետյանի եւ մնացածների վրա Հայաստանի ժողովուրդն իջ կոշիկները չի մաքրում, որովհետեւ միակ թույլ չտվողը Հայաստանի վարչապետն է։ Մենք իրենց տեսակը չենք, որովհետեւ մենք մարդակեր, մարդ սպանող, մարդ ծեծող, մարդ արևանգող չենք։ Դա այն մարդը չէր, որ ասում էր՝ ես ինչ պետք է անեմ, պիտի ծեծեմ։ Լրագրողների հետ զրույցում նշել է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը. Դուք զինվորական բժիշկին ախրանիկներով քացեքով ծեծեղ տեսակ եք, դուք մարդ արևանգող, տարածքներ խլող, ընտրություններ կեղծող, մականունավոր ախրանիկներով մանեկող տեսակ եք, եւ այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ մեր իշխանությունը այդ տեսակը չի, ու իրանց մոտ չի ստացվելու մեզ այդ տեսակը սարքել։ Թող մոռանան, իսկ իրենց տեսակը վերացող տեսակ է, եւ այդ տեսակը վերանալու է Հայաստանի Հանրապետության տարածքից։ Իրենց տեսակը դատական հայցերի ժամանակ շատ արագ հիվանդացող տեսակ է, իրենց տեսակը շատ արագ բոլոր երկիջ երկչուհիներին հեռախոսազանգերով ստորագրություն խնդրող տեսակ է, այդ դա է իրենց տեսակը։ Իրենց տեսակը այն տեսակն է, որ երբ որ հարցազրույց է տալիս հեռուստաընկերություններից մեկում եւ ընդդիմադիր գործիչ Նիկոլ Փաշինյանը մոտենում է այդ հեռուստաընկերության մուտքին, ուղիղ եթերում գույնը գցող տեսակն է։ Կարծում եմ հասկանալի է ում մասին եմ ասում։ Շնորհակալություն։ Դեր նաև դեր տեսակի մասին չէ իհարկե, բայց ամեն դեպքում հիշեցնեմ զինվորական բժշկի մասը, որ Պայոս Ստորում էլ ձեր մարսպետի մասնակցությամբ ամեն դեպքում մի քի դրաբաժանում։ Մարսպետի մասնակցությամբ։ Մարսպետի մասնակցությամբ դուք մեղադրանք եք առաջադրում, որը չի կարելի։ Մեղադրանք եք առաջադրում։ Բարի եղեք, էթիկայի նորմ եմ, ինքնաթիկ է սավարտ։ Ինձ մի սովորացրեք, ես խնդրում եմ, որ այլ դեպքում ես ուղղակի կօգտվեմ իմ իրավունքից ձեր հարցին չպատասխանեմ։ Ավարտեք, ես ձեր հարցին չեմ պատասխանելու։ Կարող եք չպատասխանել, նորմալ է, որ դուք չեք պատասխանում իրավունքին։ Այո։ Ձեր մարդպետը այդ դեպքից հետո հրաժարական տվեց ու մաղոնով շրջանավեց, որ նաև ինքան մասնակցությունն է, չգիտեմ հաստատվել է թե ոչ, եւ նաև կարծեմ իր օգնականը, եւ ծեծեցին զինվորականի, ով հիմա կոմայի մեջ է։ Վերջացրեցիք։ Դա սուտ է, շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան եւ Ռուբեն Հայրապետյանը վստահ է, որ մի գեղեցիկ օր ինքը իր ոտքերը մաքրելու է, կներեք իհարկե, ձեր իշխանության վրա, ու շատ հաստատակամ եք երեք այդ հայտարարությունը։ Երեք իմ գործընկեր պատասխանել է, արձագանքել է այդ բանին, ես ուղակի կրկնեմ իմ գործընկերոջ ասածը, որ այսօր, որ Ռուբեն Հայրապետյանների եւ մնացածի վրա Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր կոշիկները չի մաքրում, միակ պատճառը եւ միակ թույլ չտվողը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն է։